Մենք հիմա մեկնարկում ենք այգու հիմնական հատվածը, նախապեսել ենք զրուցարան, տարեցների համար, ընդհանուր կանաչապատ հատվածներ, խաղասրա, ատրիում, լուսավորություն, որոքման համակարգ, ջեմուղիներ. Մերգելյանի այգում մեկնարկել են հիմնանորոգման աշխատանքները, շուրջ 5000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող հանգստի գոտին կվերագտնի իր երբեմնի նշանակությունն ու կառանձնանա նոր լուծումներով։ 30 տարիների ընթացքում տարատեսակ նոր կառույցներ էին հայտնվել, չգիտեմ, դեղատներ, մսի պասաժներ եւ տարատեսակ սրճարաններ, հին կարուսելներ, եւ այդ ամենը նախորդ տարի մենք հասցրեցինք քանդել եւ դուրս հանել, եւ այս տարի արդեն իրականացվում է այգու վերակառուցման ծրագիրը։ Ապրում եմ 50-ական տարի շենքում եւ ուզում եմ շուրջս շատ գեղեցիկ լինի։ Այդ այմ ցանկությունը։ Վերջապես այգի պիտի լինի, ոչ թե մսի խանութ։ Սարսափելի վիճակ էր, որ միջև անգամ փողոցի մի կողմից մյուս կողմը այգու մեջով չէր կարողանում անցնել։ Նախագծին ծանոթ եմ, հավանում եմ։ Երկրորդ փուլով իրականացվելու է այգու տարածքում մանկական զարգացման կենտրոնի կառուցման աշխատանքները, որը լինելու է այգու վերջնամասում, եւ դա լինելու է որպես առանձնացված հատված, եւ այդ իսկ պատճառով մենք նախատեսում ենք ամառվա վերջին հանձնել այգին շահագործման, իսկ մանկական զարգացման կենտրոնը քիչ ավելի ուշ։ Վերակառուցման նախագծի շրջանակում այգու կանաչ գոտին կընդլայնվի, կտնկվեն նոր արժեքավոր եւ երիտասարդ ծառեր։ Այս նոր ծառերի տնկման պլանն է, կանաչապատ զոնան բավականին մեծ է, 71 նոր արժեքավոր ծառ տնկվել։ Այստեղ որ ծառերը, որոնք կենսունակ չէին եւ չորային, արդեն կտրվել հեռացվել են, պահպանվել է 46-ը, հատվել են 32 նորից են գրգռում չորացած ծառեր, եւ այդ 32-ի մեջ եղել են մի քանի թեղիներ, որոնք կենսունակության ավարտին մոտ են եղել, սնամեջ են եղել, այսինքն մեծ փչակներ են ունեցել, որոնք ենթակա կլինեին քամատապալման կամ ձյան ժամանակ տապալման։ Հանգստի գոտին նաև իր ավանդույթներն ունի, քաղաքապետ Տիգրան Ավինյանը վստահեցնում է, տարեցարապկիրցիներն այստեղ կշարունակեն իրենց անկյունն ունենալ ու ժամանակ անցկացնել։ Սարքելու ենք զրոյից, տեսել եք նախագիծ, ամառվա վերջ ունենալու ենք ամբողջական։ Ձեր խնդիրն եմ հասկանում, խոստացել ենք, որ ձեր տեղը պահելու ենք։ Մարդը, որ տղամարդու նման նախանալու է, ինձ կան, ես վստահ եմ։ Բոլորի համար հասանելի այգի, երեխաների, մայրերի, տարեցների, եւ կարծում եմ քաղաքի ամենալավ եւ հետաքրքիր այգիներից մեկն է լինելու։ Մերգելյանի այգու հիմնանորոգման նախագիծն ի դեպ առաջիններից էր, որ ակտիվ քաղաքացի հարթակում դրվեց հանրային քննարկման։ Արդյունքում, հաշվի առնելով բնակիչների դիտարկումներն ու առաջարկները, նախնական նախագծերը փոխվեցին եւ ընտրվեց նոր, ավելի կանաչապատ տարբերակը։ Այսօր 67 համարի երթուղին է գիծ դուրս եկել, որը որ նախկինում սպասարկում էր մասնավոր ընկերության կողմից, այսօրվանից արդեն Երևանի ավտոբուս փակբաժնի տիրական ընկերության կողմից է սպասարկվելու։ Ամբորակ է դառը, հնարավոր չէր շահագործել, 13-14 տարվա ավտոբուսներ էին, անվտանգ չէր, այդպես կարելի ասել առաջին հերթին, եւ հարմար չէր ու հաճելի չէր։ Հիմա առաջին օրն է, որ օգտվում ենք, շատ նորմալ, ցիվիլ, իհարկե հաճելի է։ Աշխատանքի գնում եմ 67-ով, շատ դժգոհ եմ եղել այն հին ավտոբուսներից, ոչ ժամանակին է եկել, գործից ուշացել եմ։ Ջանքը առաջ է գնում, որոնք պետք է փոփոխություններ լինեն, ավելի նորը, ավելի լավագույնը, ավելի հարմարավետը լինի, որը հիմա կա։ Շատ գոհ են այսօր ահագին մարդ շնորհավորեց, թազա ավտոներ, կանաչ ճանապարհ մաղթեց,
սա նորմալ է, առաջ օրը սա նորմալ է տեղում գնում։ Շարլ Ազնավուրի արվեստի բոլոր սիրահարներին ուզում տեղեկացնել, որ Դավիթ Մինասյան ճարտարապետն է հաղթող ճանաչվել և հենց այդ քանդակն է իրականացվելու Շարլ Ազնավուրի հրապարակում։ 60-ից ավելի հայտեր ու 100-ից ավելի մարակերտերի տարբերակներ։ Աշխարհահռչակ շանսոնիեի հուշարձանի համար հայտարված բաց մրցույթում մասնագիտական ժյուրին կատարեց իր ընտրությունը։ «Լա Բոհեմ» ստեղծագործությունն 9 ձայնով առաջընկավ մնացած տարբերակներից։ Երկրորդ տեղը զբաղեցրեց Արմենակ Վարդանյանի քանդակը, որը խրախուսական դրամական պարգևի կարժանանա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն հեղինակներին, ովքեր մասնակցել են մրցույթին։ Ես տեսնում եմ, որ նրանցից յուրաքանչյուրն իր հոգին ու սիրտն է դրել նախագծերում։ Հիմնական դետալները, որ մենք կարևորել ենք, այն էր, որ հուշարձանը տեսանելի լինի բոլոր կողմերից։ Այս քանդակի հիմքում դրված է նաև մի առանձնահատուկ գաղափար, որ հայրս միայնակ չէ, այլ շրջապատված իրենց ապահարող հանդիսատեսով։ Շարլ Ազնավուրը մեր ազգի համար շատ մեծ նշանակություն ունի և իր արվեստով և իր երգերով մեր ընտանիքները, մեր մանկությունը, մեր երիտասարդությունը լցրել է, և ես վստահ եմ, որ այս քանդակը, որի տարբերակը մենք ընտրել ենք, իրապես արտացոլելու է այն էներգիան, որ այդ մարդը կյանքի ընթացքում մեզ տվել է։ Շարլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում նախագիծն այս իր յուրահատուկ նշանակությունն ունի։ Քանդակը ոչ միայն կամբողջացնի հրապարակի տեսքը, այլև նոր շունչ ու ոգի կփոխանցի Երևանին Լա Բոհեմի հնչյուններով ու չդադարող ծափահարություններով։ Քաղաքային իշխանությունները մայրաքաղաքում կանաչ և բուսածածկ տարածքների լայնման նպատակով իրականացնում են ծառերի փոխարինում նոր տնկիներով։ Երևանյան մայթերից ու պուրակներից հեռացվելու են կենսունակությունը կորցրած ծառերը։ Մենք փաստացի գործ ունենք 2023 թվականի տարեսկզբին ձևավորված ինստիտուցիոնալ հիմքերի վրա, այսինքն ֆունդամենտալ հիմքերի վրա, Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ գտնվող և ամբողջովին դեֆորմացված ծառերի փոխարինում առավել արժեքավոր և կեղազար ծառերով ինվազիվ ծառերի հեռացում, ինչը գլոբալ մեծ ծրագիր է, այսինքն կարանք և ասենք դա ռեֆորմ է քաղաքային կանաչապատման մեջ։ Մասնագետները փաստում են 100-ամյա ծառերը ընկնելու վտանգի տակ են, միայն այս ձմռանը քամուց 28 ծառ է կոտրվել ու կողաշրջվել։ Ծառերի վիճակը, նայեք, տեսեք, սա ինչքան վտանգավոր է։ Իդեպ, սա միակ ծառը չի, որ այս վիճակի։ Եթե մենք հիմա ձեզ հետ քայլենք, մենք բազում ծառեր կգտնենք այս վիճակի, անգամ ստեղ ես մի ձևի ճակոտ ինչ-որ բան եմ տեսնում, որը կարող է թեթև քամուցել շուրգա։ Այս ձևի շատ ծառեր կան, կան փտած ծառեր, սնամեջ ծառեր, այդ բոլորը արդեն իրենց դարաապրել են, ընդհանրապես իրենք ապրում են մոտավորապես 150 տարի, բայց սրանք արդեն երևի 100-ը անցել են, իսկ քաղաքային պայմաններում դրանց կյանքը ավելի կրճատվում է։ Տարիների ընթացքում մենք բացահայտել ենք թեղու տերևակեր, բազմաթիվ լվիճների տեսականի, իսկ ամենախնդրարույցը, որ մենք արձանագրեցինք անցյալ տարի, նեմատոդների առկայությունն է, որոնք բույսերի մեջ են ներթափանցում, ինչպես հողից, այնպես էլ տեղափոխվում են միջատների օգնությամբ, և ցավոք նրանք, ուրեմն տեսնում ենք մենք նրանց կենսագործնության արգասիքները։ Ծառերի փոխարինման աշխատանքները մասնագիտորեն հիմնավորված իրականացնելու համար ստեղծվել է հատուկ գիտատեխնիկական խորհուրդ, որն էլ հսկելու է ողջ գործընթացը։ Երբեք Երևանը ոչ այդպիսի ծառեր է տեսել, ինչը այժմ քաղաքապետարանը պատրաստվում է տնկել, և երբեք Երևանը
իր կանաչապատման գործընթացներում կատարած գործողություններում այսքան գիտնականներ չի ներառել։ Կանաչապատ տարածքների սակավության պայմանավորված առաջիկա ծրագրով կփոխարինվեն հիմնականում կենտրոն վարչական շրջանի ծառերը, կտնկնվեն բացառապես արժեքավոր ծառատեսակներ։ Այս գարնանը մենք նախատեսում ենք տնկել շուրջ 1000 ծառ, հասուն կայացած, դրանք 3 մետր եւ ավելի բարձրություն ունեցող, բավականին հաստ բուն ունեցող արդեն կայացած ծառեր են։ Ալեք Մանուկյան փողոցում եւս ծառերը փոխարինվելու են, արդեն իսկ ընտրվել են համապատասխան ծառատեսակները։ Մենք նախատեսում ենք տնկել օճառածար եւ ալբիցիա, եւ այստեղ ընտրված է այնպիսի ծառատեսակներ, որոնք իրար փոխարինող մշտական ծաղկումը կապահովեն։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հուակի տնօրենը ընդգծում է ծառերը տնկելուց եւ դրանք փոխարինելուց զատ կարեւոր է ռոկման ջրի ապահովումը եւ ցանցի արդիականացումը։ Այս աշխատանքների հետ մեկտեղ իհարկե մեր որդեգրած քաղաքականությունը ուժի մեջ է, նույնպես մենք որևիցե դեպքում չենք շեղվում դրանից, իսկ դա է սկզբում ջուր, հետո նոր որևիցե տունք, անկախ այն բանից մենք ծառ ենք տնկում, ծաղիկ ենք տնկում, թե թուփ ենք տնկում։ Կանաչ տարածքների ընդլայնումը գերխնդիր է քաղաքային իշխանությունների համար, աշխատանքները կրում են շարունակական բնույթ։ Ես Աշոտ Մարտիրոսյանս կանաչապատման ոլորտում աշխատում եմ արդեն 5-րդ տարին։ Եվ ես ուրախ եմ, որ կարողանում եմ իմ մասնակցությունը բերել մեր քաղաքի կանաչապատման աշխատանքներին։ Զինծառայող եմ եղել եւ բոլոր դեպքերում Զորամասում նույնպես անհրաժեշտություն է եղել կանաչապատման աշխատանքներ կատարել։ Ես դրանով զբաղվել եմ։ Կանաչապատման մեջ օգտագործում են թփեր, ծառեր, տարբեր տեսակի, տարբեր բարձությունների, տարբեր խնամք պահանջող անհրաժեշտա գիտականորեն մոտենալ ամեն ինչին, որպեսզի մենք կարողանանք նույնիսկ հողը, երբ որ հողը մենք սկսում ենք մշակել եւ պետք է սերմը ցանվի խոտածածկի համար, նույնիսկ այդ հողը մենք պետք է գիտականորեն կարողանանք մշակենք, որպեսզի հետագայում այդ բույսը կարողանա սնվի հողից եւ կարողանա այո, մեր իր նպատակին ծառային։ Տեսնում եք, այս փոքրիկ չորացած ճյուղեր կան, սրանք այս մրգատու ծառից պետք է անպայման հեռացվեն, որոնք որ խանգարելու են նաև եւ աճին եւ իրենց հետագա բերքատվությանը։ Ես ուզում եմ հորդորեմ մեր բոլոր քաղաքացիներին, բոլորին, մեծից փոքր, որպեսզի կարողանան մեր աշխատանքը գնահատեն, այսինքն չտրորեն, չջարդեն, նայեք, ուշադիր եղեք, տեսեք թե ինչ աշխատանք է կատարված եւ այդ աշխատանքն էլ գնահատեք։ Տասնամյակներով մենք Երևան քաղաքում կորցրել ենք ահռելի ծավալի կանաչապատ տարածք եւ տարբեր հիմնավորումներով, տարբեր արդարացումներով վերջ չի դրվել այդ անկանոն կառուցապատմանը կանաչապատ տարածքների հաշվին եւ նվազագույնը 1-2 տարի է, որ այդ տրամաբանությանը վերջ է դրվում Երևան քաղաքից, համայնքից եւ մասնավորապես կանաչ տարածքներից զավթված հողը դա նույնպես գողություն է։ Երևանի քաղաքապետի որոշմամբ արդեն իսկ մեկնարկել են նոր վարչական շրջանի Լվովյան փողոցի մի քանի հասցեների ապօրինի շինությունների ապամոնտաժման աշխատանքները։ Տասնամյակներ շարունակ զավթված տարածքները վերադարձվելու են համայնքին։ Որևիցե սեփական աշխատման փաստաթուղթ չունեն, ապօրինի զավթված հողատարածքը, մեկը 10 տարի առաջ, մեկը 15 տարի առաջ, բազմիցս եղել են ինձ մոտ, խնդրել են, որ սա սեփականաշնորհվի, բայց սա կանաչ գոտի է։
Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայության, ինչպես նաև վարչական շրջանի կողմից բնակիչներ նորեր առաջ իրազեկվել են ապամոնտաժման եւ իրականացվող այլ աշխատանքների մասին։ Տրվել է ժամանակ անհրաժեշտ գույքը տարածքից հեռացնելու համար։ Քաղաքապետի քանման որոշումը կայքում Երևան կետեմում տեղադրելուց հետո ինքը համարվում է պատշաճ ծանոցում, այսինքն քաղաքացիները համարվում են պատշաճ ծանոցված։ Մենք շրջայց ենք իրականացրել մոտ 10 օր առաջ, այդ ժամանակ ենք զգուշացրել, որ սիրելի քաղաքացիներ, ես ինչ որ դու կարել եք ապօրինի եք արել, ես ամեն ինչը քանդվելու է Երևան համայնքի կողմից, եւ 2-3 օր առաջ նույնպես մեր աշխատակիցները մոտեցել են, իրենց հորդորել են, որ այն իրերը, այն առարկաները, որոնք իրենց համար կարևոր նշանակություն ունեն, ապահով քանդեն, ապահով տեղափոխեն այլ վայր։ Երևան համայնքը նույնպես պատրաստ է տեղափոխման աշխատանքներում մոժանդակելու, այնպես որ ինձ չեն քանում, որ քաղաքացիները տուժեն։ Թաթուլ Կրպեյանի անվան զբոսայգու հարակից 26 հեկտար տարածքը նախատեսվում է ամբողջությամբ սահմանազատել եւ իրականացնել կանաչապատման աշխատանքներ։ Դեղին գծերով տեսնում ենք, նշված են ինքնակամ զբաղեցրած հատվածներ, որտեղ հիմնականում առկա չեն որևիցե շինություններ, ուղղակի ցանկապատված են, այսպիսի շինություններ են ուրեմն առկա այդ մեջտեղի հատվածում, այստեղ 4 հեկտար տարածքի վրա ուղղակի գոյացել են փողոցներ եւ ամբողջությամբ ինքնակամ կառուցապատված են։ Ապօրինի շինությունների ապամոնտաժման գործընթացը կրում է շարունակական բնույթ, զավթված հողատարածքները փուլ առ փուլ վերադարձվելու են համայնքին, բարեկարգվեն ու կանաչապատվեն։ Այսուհետ շտապ եւ անհետաձգելի բժշկական օգնության կանչի թերթիկները կլրացվեն էլեկտրոնային եղանակով։ Նոր բջջային հավելվածը հնարավորություն կտաներ բեռնել բուժառուի տվյալները մեկ ընդհանուր համակարգում։ Երբ կանչա գրանցվում, բրիգադները ստանալով այդ կանչերը իրենց հավելվածի վրա տեսնում են, սեղմելով մեկնում, կտեսնեք արդեն հասցեն հեռախոսահամարը, հնարավորություն կունենաք զանգել, այդ պահին կոնսուլտացիա տալ պացիենտին, հնարավորություն ունենաք սեղմել հասցեի վրա, նաև նավիգատորի միջոցով ինքը կգտնի ամենաարագ ճանապարհը, որով հնարավոր է հասնել հաշվի առնելով խցանումները նաև։ Բուժանձնակազմին կտրամադրվեն պլանշետներ։ Կարգավարը 103 հեռախոսահամարին կանչը ստանալով տվյալները էլեկտրոնային եղանակով կփոխանցի սպասարկող խմբին։ Հիմա այլևս այդ թերթիկը կվերանա, միանգամից կանչ կգա եւ դիսպեչերին եւ սպաս բրիգադին, որը որ ազատ է կամ որը որ մոտ է տվյալ կանչի վայրին։ Դիսպեչերը նույնպես որպես լրացուցիչ օղակ կարա միատել զանգի, նորից ճշտի։ Բրիգադի բժիշկը կարողանալու է այդ օրվա կամ նախքին իր սպասակած պացիենտների մասին տեղեկատվություն ստանա։ Անմիջապես, ոնց որ նշեցինք, օնլայն հետևելու է բուժհաստատություններում առկա ազատ մահճակաների մասին տեղեկատվությունը։ Նոր համակարգի միջոցով ոչ միայն փոխանցվելու է բուժառուի տվյալները, այլ նաև գրանցվելու է կանչի հրատապությունը, դրանով իսկ բարձրացնելով սպասարկման որակն ու արագարձագանքման հնարավորությունները։ Նույնիսկ եթե անձնակազմը գտնում է ինչ-որ մեկի տանը դեռ սպասարկման մեջ է, բժիշկը արդեն իմանալու է հաջորդիվ ունի կանչ ու ինչ հրատապություն է։ Հավելվածը հնարավորություն է ընձեռում նաև վճարովի ծառայությունների դեպքում տեղում կատարել գումարի փոխանցումը։ Տիակի տեղափոխում կամ բուժհաստատությունից այլ բուժհաստատություն տեղափոխություն կամ հերթապահություններ, դրանք վճարովի ծառայություններ են։ Հենց ինքը պլանշետի միջոցով վճարում կկատարի։ Շատ ավելի հեշտ է դա։ Նոր համակարգը կներդրվի մարտի 1-ից։ Գտնվում ենք տարածաշրջանի ամենակարևոր քարեդարյան հուշարձաններից մեկի, Երևան 1 քարայրի դիմաց։ Համաձայն տարբեր հետազոտությունների քարայրը թվագրվում է մոտ 70,000-ից 40,000 տարի մեզանից առաջ։ Քարայրը գտնվում է Հրազդան գետի աջ ափին,
Այն հայտնաբերվել է դեռևս 1966 թվականին կենսաբան Ազիզյանի կողմից։ Պատկերացրեք, այստեղ պեղումների ժամանակ հայտնաբերվել է շուրջ 20,000 աշխատանքային գործիք, որոնց զգալի մասը, ճնշող մեծամասնությունը բանակատից են, օբսիդիանից են, բայց նաև հայտնաբերվել են բազալտից, կայսքարից, նաև այլ գործիքներ, դրանք հիմնականում քերիշներ են, ծակիշներ են, կտրող գործիքներ են, դանականման գործիքներ են, դրանց որոշների վրա հայտնաբերվել են նաև հետքեր, որը թույլ է տալիս ենթադրել, որ այն ժամանակ նախամարդը որսորդությամբ է զբաղվել։ Երևանում մեկ քարայրից հայտնաբերված նյութերը պահվում են Երևան քաղաքի պատմության թանգարանի հնագիտության ֆոնդում։ Թանգարանում փորձել ենք վերականգնել Երևան մեկ քարայրը Մարակերտի ձևով, որտեղ ցուցադրված են հայտնաբերված վանակատե հումքը, գործիքները։ Սա Երևան մեկ քարայրից հայտնաբերված Մամոնտի ատամն է, որը թվագրվում է 40,000 տարի մեծնից առաջ։ Ունենք մի ցուցանմուշ՝ Գանգի ոսկորի հիման վրա ճաղարանը վերականգնել է Ուստերյան շրջանի մարդու դեմքը։ Սա ևս թվագրվում է մեծնից առաջ 40,000 տարիներով Երևան մեկ քարայրից։ Երևանը եւ Հրազդանի կիրճը ինքը շատ հարուստ է քարայրներով, այստեղ գտնվում է Երևան 1-ը եւ քիչ հեռավորության վրա Երևան 2-ը, քիչ այն կողմ Շենգավիցյան քարայրներն են, Նորագյուղի Կարմիր բլուրի կոմպլեքսային քարայրները։ Հարավային Կովկասի ամբողջ տարածաշրջանի հնագիտության համար սա համարվում է շատ կարևոր հուշարձան։ Ես վստահ եմ, մենք ունենալու ենք նորանոր գտածոներ, նորանոր շատ կարևոր հայտնագործություններ, որոնք նոր լույս են սփռելու ոչ միայն Երևանի, այլ ամբողջ տարածաշրջանի քարեդարյան հնագիտության եւ նախապատմության համար։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում քաղաքացիական պաշտպանության միջազգային օրվա շրջանակում անցկացվեց հատուկ տակտիկական ուսումնավարժանք։ Արտակարգ իրավիճակներում բնակչության անվտանգության ապահովման համար քաղաքացիական պաշտպանության միջոցառումներն առաջնային են, կարևոր է նաև իրազեկումն ու պատրաստվածությունը։ Հայաստանի ապետության տարածքով մեկ կատարվում են քաղաքապաշտպանության նվիրված միջոցառումներ, որոնք նպատակ են հետապնդում ինչպես քաղաքացիական հասարակության մոտ բարձրացնել գիտելիքները, այնպես էլ նաև ինչու՞ չէ մեր ստորաբաժանումներին։ Այս ցուցադրական վարժանքները շատ օգնում են վիզուալ պատկերացում կազմելու համար հնարավոր աղետի դեպքում ինչ է պետք անել։ Երևանում լայնամասշտաբ իրականացվում են Երևանի ենթակայության տակ սպորտ դպրոցների, մանկապարտեզների, բուժ հաստատությունների, դպրոցների նկուղների մաքրման աշխատանքներ, շչակների ավելացման, ինչպես նաև հիդրանտների տեղադրման աշխատանքներ։ Երևանի դպրոցներում, մանկապարտեզներում ու նաև համայնքային ենթակայության այլ կազմակերպություններում իրականացվում են վարժանքներ, սեմինար պարապմունքներ, քննարկումներ, գործարկվում են նաև էլեկտրաշչակներ։ Այս անվտանգության կանոնները մեզ համար առավել քան կարևոր են ու պետք է հաճախակի այսպեսի միջոցառումներ անցկացվեն, որպեսզի մենք տեղյակ լինենք։ Ամեն պարագայում պետք է իմանանք, թե որ իրավիճակում ինչպես վարվենք։ Շատ կարևոր է Հայաստանի պես պետությանը, որը գտնվում է սեյսմիկ իմաստով աշխարհագրորեն դիրքում, հասարակությունը առհասարակ պատրաստված լինի եւ նման ցուցադրական միջոցառումներով նաեւ պրակտիկ իմաստով հասկանա, թե ինչպես պետք է նման իրավիճակներում դրսևորել։ Երևանի քաղաքապետարանը փրկարար ծառայության հետ տարվա ընթացքում շարունակելու է քաղաքացիական պաշտպանության ուղված տարբեր ծրագրերը։